Բարև ձեզ, ձեզ ենք ներկայացնում վաճառքի բնակարան, որը որ գտնվում է Ավան Առինջ, երկրորդ միկրոշրջան։ Ընդհանուր մակերեսը 90 քառակուսի, վաճառվում է ամբողջ գույքով և տեխնիկայով ներառյալ։ 3 լիարժեք սենյակ։ Եկեք ցույց ենք տալու։ Ձեզ եմ ցուցադրում խոհանոցը, որը որ ամբողջովին կահավորված է, այսպես վաճառվում է ամբողջովին ոնց որ տեսնում եք։ Ունենք ջեռուցման համակարգ, ունենք տեխնիկա, ունենք կառուցված ամեն ինչ։ Բնակարանում գաք և ապրեք։ Խոհանոցից սենց ունենք մուտք դեպի հյուրասենյակ։ Հյուրասենյակն էլ վաճառվում է ամբողջ գույքով և տեխնիկայով միասին։ Նախասրահից ունենք մուտք գլխավոր ննջասենյակ, որը որ վաճառվում է էլի ամբողջ գույքով և տեխնիկայով։ Գլխավոր ննջասենյակից ունենք մուտք դեպի բաց պատշգամբ։ Պատշգամբից ունենք տեսարան դեպի Հատիս լեռը։ Ունենք այստեղ նաև ձևավորված սարքած հորդանոց։ Նախասրահից ուրեմն անմիջապես աջ հատվածում գտնվում է լոգասենյակը, սանհանգույցը առանձին է։ Եկեք ձեզ ցուցադրեմ նաև երկրորդ ննջարանը։ Երկրորդ ննջարանից ունենք նաև մուտք դեպի այսպես գեղեցիկ կառուցված զգեստապահարանների համար նախատեսված հատված։ Ավան Առինջ, երկրորդ միկրոշրջան, 5 հարկանի պանելային շենքի 4-րդ հարկում, 90 քառակուսի, գույքով և տեխնիկայով։ Նախնական արժեքը 108 000 դոլար, սակարկել։